Զաքարյան դպրոց-ստուդիան հայտարարում է ընդունելություն հողային, լարային, ստեղնաշարային երգեցողության սոլֆեջոյի բաժիններում, ինչպես առկա, այնպես էլ օնլայն արտերկրում բնակվող երեխաների և պատանիների համար։ Մեր ծաները մշտապես մասնակցում են հեռուստանկարահանումների, ստանում են հնարավորություն ունենալու իրենց սեփական ձայնագրությունը և տեսահոլովակը, ավարտողներին տրվում է վկայական։ Գործերն ընդունվում են օգոստոսի 10-ից օգոստոսի 25-ն ընկած ժամանակահատվածում։ Մեր հասցենը քաղաք Մասիս, Մխիթար հրացի 6-րդ նկատմամբ։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել նշված հեռախոսահամարներով կամ գրել մեր սոցիալական էջերին